Շնորհակալություն, ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, ես այս քննարկումի սկզբից ի վեր փորձում եմ հասկանալ, թե վերջապես ուր է փորձում այս մտքերի փոխանակությունը, թե զեկուցողին հարցերը տանել ընդդիմությունը, և վերջապես պարոն Ռուստամյանը շատ օգնեց այդ գործում. Պաստորեն, ընդդիմությունը փորձում էր մեզ ասել, որ եթե այս ընտրությունները կեղծված չեն կանվանում, ապա կեղծված չեն եղել նաև նախորդ ընտրությունները։ Իհարկե, շատ հետաքրքիր մոտեցում է, հատկապես, որ հիմա մեզ դիտող Հայաստանի Հանրապետությունում քաղաքացիներից և ոչ մեկ անմասն չի եղել ընտրակեղծարարության այն փառահեղ կտավներից, որ ցուցադրել են դահլիճի այս հատվածում տեղակայված ուժերի առաջնորդները։ Օրինակ, անմասն չեն եղել ընտրատարածքում ծեցվող հանձնաժողովականից, կադրերը դեռ ամեկ պլյուսում կան, կարծեմ, որ պատմում է, որ մտան Ռոբերտ Քոչյանի առաջին անգամ նախագահ ընտրվելու օրերն էին, ինչպես գլուխը խփեցին սեղանին, ինչպես մազերից բռնեցին ու ինչպես տարան քվյատուփը։ Շատ հետաքրքիր կադրեր են, նայեք, երբ որ խոսում եք բռնության, պարոն Վարդևանյանը շատ է ասում, բռնության կոչ, բռնության սպառնալիք, հիշատակելով մուրճը, բայց օրինակ, երբ պարոն Վարդևանյանի նախկին պաշտպանյալին հրավիրում էինք քաղաքական բանավեճի, ասում է, ի՞նչ բանավեճ, ես դուելի եմ կանչում։ Գիտեք, այդ դուելի կանչողի համար մուրճից վախենալը մի քիչ չեմ պատկերացնում, ճիշտ ասած, այդ տրամաբանությունը, կամ ամբողջ քարոզարշավի ընթացքում ինչ-որ մի 15-20 հոգանոց շատ կասկածելի վարք ու բարք ունեցող հոգու կողմից վարչապետի հասցեին հնչեցրած սյունիքում հայհոյանքները վերցնել, դարձնել ինչ-որ սյունյաց ողջույն արտահայտություն, դա կպցնել բոլոր սյունեցիներին, թե իբր սյունեցիները այդպես են ողջունում։ Չնայած նախ սյունեցիները շատ հստակ պատասխանեցին, թե ով իրենց անունից ողջունելու տեղ ընդհանրապես ունի կամ չունի, երկրորդն էլ, ով էլ որ կարծում էր, որ դա իր ողջույնի ձևն է, կարծում կարող է համարել, որ իր ողջույնը առանք։ Իսկ ինչ վերաբերվում է արդեն այս ընտրություններին, այստեղ շատ եք խոսում լրության օրվա մասին, վայ չեք պատկերացնի, ես ինչ ուրախ եմ, որ այդ օրը վերջապես դարձել է լրության օր բոլորի ընկալման մեջ, և ոչ թե երեկոյան վերջին ընտրակաշարքները տներով բաժանելու օր, որտև նախկինում դա եղել է հենց այդպիսի օր։ Հայաստանի Հանրապետությունում, Երևանում և մնացած քաղաքներում բոլոր շենքերում այդ օրը եղել է ընտրակաշարքային եռուզեռ, ու սրա մասին գիտի Հայաստանի ամբողջ հանրապետությունը։ Խոսում եք նաև այն մասին, որ խախտումներ եղել են նաև այս ընտրություններին, ինչպես և նախորդներին, այսքան է տեքստը, որ խախտումներ եղել են, բայց չի ազդել, դես մեկին էլ են խախտումներ եղել, այո։ Օրինակ, իմ համեստ կարծիքով շատ հետաքրքիր խախտում է, որ ինչ-որ մի համայնքի ղեկավար իր ենթակայության տակ աշխատող հիմնարկի աշխատակիցներին ասում է, պարտադրում եմ իմ քայլականներին մի ընտրեք, սա պարտադրանք է, չագուչից չէր վախենում այդ մարդը, հետաքրքիր մարդը։ Կամ օրինակ Արմավիրում, դաշինքի թեկնածուներից մեկը բռնվում է 9 միլիոն դրամը այսպես գցելու պահին ու փախչելու, շատ հետաքրքիր է, էլի մեր դաշինքից չի, մեր կուսակցությունից չի, հա, խախտումներ եղել են։ Կամ խոսում ենք այն մասին, որ ճնշումներ են եղել, վախի մթնոլորտ է եղել, իհարկե եղել, հա, ես ի դեպ իմ զորակցությունն եմ հայտնում Իզմիրյան բժշկական կենտրոնի բոլոր բուժաշխատողներին, այն հերոս բուժաշխատողներին, ով մարդկանց կյանքեր են փրկել, զինծառայողների կյանքեր են փրկել, և այդ բուժաշխատողները ստիպված են եղել նստել մի դահլիճում ու լսել, թե ինչպես է իրենց ասվում, եթե դուք չընտրեք, ձեր նկատմամբ կլինի շատ կոշտ վերաբերմունք, ու մենք սոցիոլոգիական հատուկ եղանակներ կան հիմա, որ կարող ենք պարզել, թե ում եք ընտրել։ Վերջ ում են ընտրել Իզմիրյանի աշխատողները։ Կա այդ հարցի պատասխանը, թե սոցիոլոգները լավ չեն աշխատել։ Ինչևէ,
երբ այստեղից փորձում եք ինչ-որ հավասարության նշաններ դնել, այս վերջի երկու արտահերթ խորհրդարանական ընտրությունների և նախկին համապետական ընտրությունների միջև, դա ձեզ չի հաջողվելու մի շատ պարզ պատճառով, որտև մարդիկ տեսել են թե այս ընտրությունները, թե այն ընտրությունները։ Մարդիկ տեսել են, որ լրագրողները մտնում էին հատուկ կուսակցությունների շտաբ, այնտեղ մարդիկ գումարը այսպես պահում էին, որ բաժանում էին այդ պայն քաղաքացիներին, ասում են, «Էդ ի՞նչ եք տալիս, էլի լրագրողը, կարծեմ մեր գործընկերներ են, Սիսա Գաբրելյան», ասում են, «Էդ ի՞նչ եք տալիս, այն կինաս բա բեզեի ռեցեպտ»։ Այդ ամեն ինչ տեսել ենք, էլի, հասկանում եք, այս ամեն ինչի միջով բոլորը անցել են։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները դրա մեջով անցել են։ Դպրոցի տնօրենների վրա, երբ դրվում էր պլան, թե կոնկրետ քանի ընտրող պետք է բերեն, ու եղան հայտնի ձայնագրությունները, ու չի կարելի գալ ու ասել, որ գիտեք, այդ ամեն ինչը հեչ, այս ընտրությունների ժամանակ մուրջ ա ցուցադրվել։ Ես շատ ուրախ եմ, որ այդ մուրջը ցուցադրվել ա, և ես վստահեցնում եմ, որ բոլոր ընտրակեղծարարների թատիկներին, ձերքերին, փոխաբերական, այլաբանական իմաստով իհարկե, այդ կամ գուցե ուրիշ մուրջ այնուամենայնիվ իջնելու է։ Նորից եմ ասում, փոխաբերական իմաստով, բայց եթե որոշ ընտրակեղծարարներ այնուամենայնիվ իրենց վտանգված զգան, կարող են իմ դեմ համապատասխան հայց ներկայացնել։ Շնորհակալություն։ Վագն Օղակիմյան, համեցեք։